մասնակիցների ցուցակն է, որոնք ստորագրում են այն դիմումի տակ, որը որ տեղադրվել է հայ ուսուցիչների խմբում, Շողեր Բաբայանի կողմից, բոլոր ուսուցիչների կողմից, այդ ձայնը մենք բարձրացնում ենք, կետերով նշված է, և մենք հիմա ստորագրահավաք ենք անում, որպեսզի բոլորին պարզ լինի, թե ինչ կետեր են ներգրավել այդ դիմումի մեջ և ինչի տակ ենք մենք ստորագրում։ Երեք կրթության գիտության նախարարության մոտ նախորդ օրերին ձեր ակցիաներն ինչ արդյունք ունեցան։ Միայն փոփոխություն եղավ էլեկտրոնային մատյանների մեջ, բայցով, որ ժամանակ է տրվում, տրվել է եւ հինը եւ նորը, նորով հնով աշխատեք հիմա, այսինքն անցած տարվա այդ ձևաչափով, որը որ աշխատում ենք, բայց նորը սովորեք, այսինքն իրենք ենթադրում են, որ մենք նորից պետք է հետ անցում գնանք նորի։ Ինչին մենք դեմ ենք, իրանց ասացը շարունակելու են, ինչին մենք դեմ ենք։ Մենք ահազանգեր ունենք, որ դասխեքների աշխատավարտն է զգալիորեն նվազել։ Այո, և դասխեքներինը, և գրավոր աշխատանքների համար չի վճարվում, դասխեքների վճարը իջել է 15%-20%, գրավոր աշխատանքների համար վճար չկա, չենք վճարվում, մեթոդ միավորումը իջել է, այնտեղ նաև ինչ կար, դրույքաչափներ իջել, ու հաշվարկումը արվում է, չգիտես ինչի, շրջաբերական են ուղարկել դպրոցներին, որ պետք է արվի 21 թվականի, սեպտեմբերի 1-ի դրությամբ, ինչու, այդտեղ ուսուցիչը 13-ից 15 000 դրամ կորցնում է, եթե իրանք այդ ձևաչափով են անում, իսկ հիմա այսօրվա պայմաններում ապրող ուսուցչի համար այդ 13 000-ը բավականին մեծ գումար է։ Այստեղ քանի դպրոցի ուսուցիչ կա այս պահին, տեղյակ եք։ Հիմա կիմանանք, վերջում մոտեցեք, ներկայացուցիչները կիմանանք, ստորագրահավաքը կլինի, կիմանանք։ Դուք փաստացի դասադուլ եք այս պահին իրականում։ Այո, այո, ինչ որտեղ նաև դասադուլ, և եթե շարունակվի, այս քայլերը կլինեն շարունակական, որովհետև այս աստիճան ստորացնել ուսուցչին արդեն բոլորի համբերության բաժակը լցվել է։ Ձեզ հետ զրույցում են ասել հարգելի ուսուցիչներ, ծնողները ասել են, որ կմիանան։ Ծնողները վաղը գալու են ծնողներով, այստեղ ասեցին, որ դրոցնից ծնողներով են։ Ներկա գտնվող ուսուցիչները միայն ներկայացուցիչներն են կոլեկտիվների, որպիսի ամբողջ փողոցը չգրավենք, մենք ընդամենը ներկայացուցիչներն ենք, ամեն մեկս մի կոլեկտիվ։